vetane, ով սավթի դիվանը, տատը պապը հերը մերը թորը հարևանը, օրն ուզում է պուլտը, որ միացնի մուլտը, տատը պապը հերը մերը գորգորում են, ինչ նայել ուրեր թե հնդկական սերիալ, ֆուտբոլի համար վիճում են հայրը մայրը, բղավում է թորը, միացրու պոպկորնը, որն է ամենալավ ընտրությունը բոլորի, որն է ամենալավ ընտրությունը բոլորի, պոպկորն։ Խաղալը չի սկսեն, չի ես խպում։ Արա, որովհետև գիտեմ, որ խաղը հաստատ կրվելու եք։ Ես շատ կարևոր խաղը մեր համար։ Հենց դուս թռակ վсё պրծավ ֆուտբոլը մեր համար։ Ասիկամ նավսյակի մի հատ ավանսով ձեզ տպեմ։ Բա ինչ ես Կասիմով ու Բոբիկ։ Կարող է որոշել ես կիսաբաց լուսամուտները վարես։ Ձեյները տորո։ Կոստյումով եմ, որովհետև այսօր կարևոր խաղ է։ Բայց եթե կրվեցինք, հենց այս տեսքով ինձ կթաղեք կեթա։ Բա կոշիկ խիչ ես հաքը։ Արա թաղելուց կոշիկ երևում ա տնաշեն։ Բա որ հաղթենք տրիներ։ Դու անանուն։ Ամըտ ինչա։ Հողոյա, բայց Ռամոս եմ ասում։ Լեսի Ռամոս։ Ես ձեր վրա հույս չունեմ, որ դուք հաղթելու եք։ Սենց ասեմ, եթե հաղթեցիք, խոսք եմ տալիս, որ մարդը մի հատ չափալախ կտակ ինձ։ Այդ ես վստահ ես։ Ես ոնց որ ոգևորվեցիք, հա։ Հələ դուք հաղթեք նոր տես երազանքների գիրկը ընկեք։ Զզվելիներ։ Ռեալ Մասիվը 2-0 հաշվով հաղթեց Ավան Արինջին և անցավ նախընտրական փուլը։ Ինչ, բայց հորս արև, թե ես սպասում եմ։ Յորո, ես իր ցովը տոնեմ, տղեկ ջոն։ Ես իր կյանքին մերնեմ, ես հայկոլայիք խմում, ապրեք, հասնում ածես։ Հալալալնի էդ հայկոլան, որ դուք եք խմում։ Ինչ հետևքիր բանա, չէ, էդ գույները ոնց որ մեր թիմի գույները ըլնի, դեղին կապուտ, շատ հետաքրքիր բան են մտածել։ Տեսար տրիներ ոնց հաղթեցինք։ Ոչ չտեսա, ուշադիր հետևում եմ։ Ու հենց այդ կապակցությամբ տղեկ ջան, զանգեցի Mobile Center, ասեցի 11 հատ Samsung սմարթֆոն, առաքեք ստեղ։ Աղբեր ջան, հատուկ ձեր համար։ Տեսար, առաքիչի անունը դուր, փողերը վեկալ ձերը։ Տղեկ ջան, ես ձեր մեջ բաժանեք մի հատ։ Ես է քեզ աղբեր ջան, ես փողը վերցրու, աղբեր ջան։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Տղեկ ջան, ինչ ասեմ։ Շնորհավոր լինի, բոլոր մաշիկ։ Տրինե, բա չես մոռացել։ Հա, մոռացել էի, մեկ էլ լավ զանգեց տանակ, տղեկ ջան։ Չէ, ուղղակի բան էինք պայմանավորվել։ Հա, պայմանավորվել եմ արդեն։ Ուրեմն զանգեցի ռեստորան, ասեցի մի հատ ընտիր սեղան գցեք տղեկ հետ գալիս ենք հաց ուտենք։ Տրեներ, դու ոնց որ մեզ ուրիշ բան էիր խոստացել։ Արա հա ճիշտ է, խոստացել եմ։ Խոստացել եմ, որ ռեստորանից հետո սաղի տանում եմ սաունա։ Բայց դու տես բան ես խոստացել։ Հա, ձեզ չեմ խոստացել, բայց ինքսի մեջ խոստացել եմ։ Ընես որ տղեկ ջան, դե հագնվեք գնացիք։ Չէ, բայց ոնց որ ինչ-որ բան ես մոռացել։ Հա, տղեկ ջան, անկեղծ ասած մոռացել եմ։ Մոռացել եմ այն ամեն ինչ որ եղել է իմ ու ձեր մեջ։ Այն որ ձեզ խփել եմ, վիրավորել եմ, բան, այդ սաղ անցած լինի, տղեկ ջան։ Ես հիշաչար մարդ չեմ, ես մոռացել եմ, հիշաչար չեմ։ Մենք ենք հիշաչար։ Պայմանավորվել ենք, չէ, որ հաղթենք, պետքա չափալախենք մարդամյանը։ Բրո, սաղոնա, սալոր ջան թուն է իմ հումորը, արա այդի հումոր էր։ Բայց դու հումոր չես արել, չէ, տղերք։ Հա, ճիշտ ասա։ Հələ մի րոպե լավ։ Հիմա բանա ասել եմ, արժ չկա, ես իմ խոսքի տերն եմ։ Եկեք հələ չափալախեք դենամ, ինչ աճույք եք ստանալու,
Հա։ Սրտերը թողացավ։ Ուզում եմ բոլորիդ հիշեցնել, որ բացի ֆուտբոլիստ լինելուց ես նաև այկիդոյի երրակի չեմպիոն եմ։ Ունեմ սև գոտի։ Հիմա հերթը իմն է։ Քեշերս մանուեցով։ Որն է ամենալավ ընտրությունը բոլորի պոպկորն։ Էրիկա հեռախոսով անիմաստ խաղակ, ավելի լավ է ուտեք փինգ բերի պաղ-պաղակ, մի կողմդի դիվայսը, ու բայելի թվայսը, դու բրնել ես բինգո, քեզ բերել եմ պինգո, քեզ էլ կոլի, առանց պրիկոլի, ահա, առանց պրիկոլի։ Ես ինչ լավ ռեպեր, գորես մի հատ իմ մասին կարդաս։ Մեր մաշը չի կերել ճաշը, գցել է քաշը, ալկաշը։ Բայց ես ալկաշ չեմ։ Դե քո անով այդ հանգերն էր բռնում։ Քո անով էլ հանգ կա։ Աման ֆելո, ֆելո ջան ֆելո, սիրուն ֆելո, ֆելո ջան ֆելո։ Հանգստացի եմ մի հատ։ Կլինի ես անիմաստ հանգերի փոխարեն որոշենք թե ինչ նկարենք, որ ռեկ ընկնենք։ Էսթետիկս լայֆհակը տրենդի մեջ է։ Կարանք մարդկանց սովորացնենք, թե ոնց ասենք, բաժակից մոխրաման ստանան։ Այդ սաղ էլ կարան անեն։ Մենք մեծ բան պետք է նկարենք, որ ընկնենք հայկական ռեքերի մեջ։ Ասենք հայկական լայֆհակ, թե ոնց մոծակից սարքենք փիղ, էլի։ Մոծակից փիղ են սարքում։ Մաշ ջան, դու մինչև հիմա մոծակից փիղ սարքած չկաս։ Քեզի բան։ Չէ, կսովորացնես։ Այ ուրեմն TikTok-ում վիդեոտ 20 լայք է հավաքում, բայց դու բոլորին խաբում ասում ես, որ 20,000 լայք է հավաքել։ Ու տենց էլի։ Բայց մոծակն ու փիղը ինչ կապ ունեն լայքերի հետ։ Մաշ ջան, այդ հայկական խոսք է։ Մինչև հիմա չգիտես։ Իսկ լայֆհակ նկարելու համար, եկեք նենց լայֆհակ նկարենք, որ համացանցը պայթացնի։ Ես մի հատ բան մտածեցի։ Դուք գիտեք, որ ամենաքաղցր բանը այդ արգելված պտուղն է։ Մեր քուչի տղերքից մեկը ինձ սովորացրել է, թե ոնց կարելի է կանոնով գողանալ Porsche ֆարը։ Եկեք այդ նկարենք ու գցենք TikTok։ Դզեց։ Այդ որ գցենք TikTok, այնքան view կհավաքի, լիքը։ Դե մնում է post ճարենք։ Երեխեք, մեր բակում մեկը Porsche-ա քշում։ Կարամ իրան խնդրեմ ինո Porsche ֆարերը գողանանք։ Մաշ ջան, դու լրիվ գիժես։ Չես հասկանում դրա կայֆը նրա մեջ է, որ այդ ամեն ինչը իրական լինի։ Ֆելո, զզվեցրիր, ուր ես։ Ու դատարկ ձեռով չենք տանելու լայֆհակը։ Այ հիմա հանգիստ խղճով կարանք վայելենք լայֆհակը։ Գիտեք չէ, հեսա որ միացնեմ կտենակ ինչքան լայք հավաքել։ Գիշերվանից մինչև հիմա ընդհանրապես չեմ մտել ու չեմ նայել, քանի կոմենտ հավաքել, քանի լայք հավաքել, գնաց։ Բարև ձեզ։ Այսօր ես ձեզ ցույց կտամ լայֆհակ, բայց իհարկե ոչ սովորական։ Ես այսօր ձեզ կսովորացնեմ, թե ինչպես սովորական քաունի միջոցով կարող ենք գողանալ Porsche ֆարերը։ Ուրեմն, սկզբում քաունը դնում ենք Porsche ֆարերի արանքը։ Ջոգիկ։ Այո, դզեց 60000 view։ Ֆելջան, ինձ վիդեոն ընդհանրապես չի հետաքրքրում, դուր կոմենտները կարդանք էլի։ Ով ես կոմենտս կարդում է, Աստված իրան պահապան։ Առաջինն եմ։ Ո՞й ինչ են այսքան գրում առաջինն եմ, սա առաջինն եմ։ Չգիտեմ, ասենք Ռուսաստանի կայսր Պետրոս առաջինը գրել առաջինն եմ, կհասկանայի։ Արտաշես առաջինը գրել առաջինն եմ, կհասկանայի։ Բայց ասենք դուք ինչի առաջինն եք, էլի չգիտեմ, կոմենտի թակավոր առաջինը։ Երեխեք, նայեք, մեկը գրել է դուրը բացեք։ Ով է։
Հա, ոստիկանություն։ Ով է։ Որ բաս է։ Ով է։ Ոստիկանությունից։ Վայ քոր այս աշկիսի հետևից են եկել։ Ես գնացի պատուանից թռնում եմ։ Էսի դեբիլա գնաց 6-րդ հարգից թռնի։ Գնացինք։ Վելո։ Աշալույսեր, նորեր բացվեն։ Babe, okay ես։ Ոտոսա կոտրվել։ Հեսա մի հատ ընենց բան եմ ասում, ուրախությունից վիզդ կջարդվի։ Բոլոր կայքերը գրում են, որ TikTok-երը լայվ խաղ արից, ոստիկանները նրան բռնել են։ Ֆելո, սաղ կոմենտները քո օգտին է։ Դու արդեն հայտնի ես աղբերս։ Տաշի։ Որն է ամենալավ ընտրությունը բոլորի Popcorn Ալո։ Արամիկ։ Ես այդ ավտոն տվել եմ, որ դու քշես թե դու գանվես։ Այ ինչ իրեքատ արդեն բան կա, կարմիր գիծ կա շմուծած։ Չես կարող SMS-ը անես այդ անտրը, որ վրես դու գանք չկա։ Դե ինչ է տակրում։ Արա միլացի դիրեսա կմուծա։ Այս չես զզվել երեխա դու սեկավեսի։ Ավելավա մի տարվանը մի անգամից մուծեմ կարմիր գծերը, պրծնեմ դրանից։ Լավ չեմ տենում, ինչ-որ աշկերես, ես ինչ արաղ տվեցին ինձ։ Ինչև է, գնացինք դասի։ Ընկեր Ջանոյան։ Ոայ։ Ոա։ Տիկին Լալայանը։ Միկին Լալայան։ Չեմ հասկանում, մենք չեք Միկի Մաուսի շորեր հակել։ Այսինքն ենքան եք խմել, որ ձեր աչքին Միկի Մաուս է մերևում, հա։ Բարդես։ Տեսակ Սպայդերմենին, Միկին Լալայան, տեսակ Սպայդերմենին։ Ընկեր Ջանոյան, դուք ենքան եք խմել, որ ձեր աչքին Սպայդերմեն է երևում։ Ձեր դասանի Գևորգն էր։ Հա, եթե դուք ձեզ լավ չեք զգում, կարող եք գնալ տուն եւ այլևս չվերադառնալ։ Չէ, ամեն ինչ նորմալ է, ես ինձ շատ լավ եմ զգում։ Ավելի լավ է ես մտնեմ դասարան, Միկին Լալայան։ Գնացեք։ Նստեք։ Ուր է Սպայդերմենը։ Նստեք։ Նստեք։ Այս ինչ արաղ տվեցին ինձ են հիմարները։ Լավ, ինչ է։ Սկսում ենք դասը։ Աշոտ արի դասը պատմի։ Չհասկացա, ասում եմ, դասը պատմի դու հաչում ես։ Ով է հաչում։ Բայց ինչ ես հաչում, ասում եմ, դասը պատմի շարունակի։ Սոսր, մի րոպե։ Երեխեք դուք էլ եք լսում, որ հաչում է։ Բայց չի հաչում, ընկեր Ջանոյան։ Մի րոպե, դու ինչ ես մուլտիկի ձերով խոսում։ Գնա նստի տեղը տղը։ Այս ինչ է կատարում։
Պասի մի հատ կակաո խանեմ, կարող է դզվեմ։ Բարև ձեզ ընկեր Ջանայան։ Դու ով ես։ Ձեր դասարանի ալիքն եմ։ Ներեք որ ուշեցա։ Իվտի մեջ եմ մնացել ընկեր Ջանայան։ Այ հորս այվես ինչա հետս կատարվում, սրանից հետո թե ես խմեմ ամոթելից։ Ապրեք երեխեք ջան։ Ես վստահ եմ, որ ընկեր Ջանոյանը փորձությունը անցավ ու վստահ եմ, որ այդ խմիչքին մոտ չի գա։ 100% ընկեր Ջանայան։ Որն է ամենալավ ընտրությունը բոլորի պոպկորն։ Բարի ողջույն ապեր ջան։ Լույս ողջույն ապեր։ Այծեմնիկես տունը ես, հա։ Այծեմնիկը շատ փոքր է, որ ես իրանց տունը լինես իմ Պարքև պապու պապական տունն է, ինչ կա, որ թշվառս։ Կարող է ջոջել ես մատաղի փող հավքով ենք պայել ես դրա շեմին ջոջես ինչ ենք ուզում։ Կարանք մտնենք օջախ երկու բար զրուցենք։ Հա, չիմանամ ով ես, որ նոր ներս թողամ օքիս։ Մեծերից տունը մարդ կա։ Մեջերից ասելով ում նկատի ունես, Թումանյանին, Սարյանին, Աբովյանին։ Քեզ պապի ջան։ Պաշտունին պաստորը։ Հլարի ներս։ Ակո պագի դուրը։ Ով է Սարա աննման։ Որտեղ ես մնում նման։ Աշխատավարձդ ինչքան է։ Անունը Շմոյա, Բանգլադեշցի է։ Աշխատավարձի վրով էլ մի քիչ ակուրատնի հարց չի էլի որ պատասխանեմ պապի ջան։ Բա ինչի համար ես եկել մեր տուն, գյադա։ Տարիքդ հարգելով, այդ վերջին արտահայտության վրով քեզ բան չեմ ասում պապի ջան։ Բայց ասեմ ինչի համար եմ եկել։ Այծեմնիկը դուրս եկել է, ասիկա մա աղբորը կուրսի պայեմ, որ այդ ուրիշից չիմանաք էլի թեմա սարքեք։ Ուրեմն մենք թեմա սարքող չենք, մենք միանգամից թաղում ենք սարքում ապեր ջան։ Ասածներիդ մեջ մի քիչ զգուշ եղի հոպար ջան։ Կարող եմ մենք մեռացենք, որ դու էլ մեզ թաղես։ Էդ ինչ ես օրս էդ խո։ Իվարկյան կյանքս։ Բա որտեղ ես աշխատում։ Թող տրակտորները աշխատեն, պապի ջան, մենք վիզ դնող տղա ենք, լիքը մարդել ես կյանքում մեր ձեռին է նայում։ Ձեռն է ձեռ ալվում, երկու ձեռը երես։ Իրար ձեռը որ չմեկնենք, ձեռից կեթանք, ձեռ առնելիք կդառնանք։ Մի չեմ ջոգում, ձեր աղջիկը ձեռից տալիս է, թե ձեռ չի տալիս։ Դզեց։ Այս տղեն դուրս գալիս է շպո։ Այդ եմ մի հաչ դիր։ Ուզում եմ իմանաս, որ մենք հացով ժողովուրդ ենք։ Մենք հաց տվող ժողովուրդ ենք։ Մենք հաչին կակա չենք ասում։ Մեր համար հաչն ու գինին, տեր կենթանին, և հիշին հաչն է անմահ, և անպայման հաչի Հողմաղաց, հողմաղաչ, հաչի ավտո, ամեն ինչ, հիշի, Մահաց, մահաչած, հաչու պանիր, հաչկացար, Հասկացա։ Սերկի ֆիլխմ ես ապեր։ Նույնասել յա բանջիկա։ Ոնը սերկի ֆիլխմի։ Շատ ամեն։ Էս կորնյակը 20 տարվա վաղեմության պատմություն ունի։ Այն ժամանակ, որ այդ ճեմնիկս նոր էր ծնվել, նպատակ էին դրել, որ
Իմ այս ջեմրիկից կեսը երբ որ հայտնվի, այս կոնյակը պիտի բացվի։ Հիմա այդ օրն է։ Պապա, այդ կոնյակը պետք է հարսանիքին բացենք։ Հարսանիքին գլուխդ կբացեմ, էսի պիտի հիմա բացենք։ Ախր պարքև պապի, ասենք այդ կոնյակի հետ տուն էի փոխում, մոռացար, կարող է միս մեր աղբորը մար բացենք, որ ինչ էլի։ Հոպար ջան, աղբերը ճիշտ է ասում, բայ եթե հարսանիքին իրար հետ կխմենք։ Տնտեսող տղա է երևում։ Այ հենց այդ առիթով ես մի գեղեցիկ թանկարժեք նվեր ունեմ քեզ, որը նվիրել է ինձ իմ այդ ջեմնիկից կնոջս։ Այն աներես։ Այս գեղեցիկ մատանին պիտի նվիրեմ քեզ։ Պապա, այդ հարսանիքին պիտի տաս։ Հարսանիքին պիտի տամ գլուխդ ջարդեմ։ Հոպար ջան, բայ եթե հարսանիքին կտաս։ Լավ, ոնց կասես։ Իսկ հիմա ես կարծում եմ, քանի որ մենք արդեն համաձայն ենք, թույլ կտանք, որ դու այդ ջեմնիկիս հետ գնաք դուրս մի քիչ ման գալու։ Պապի մի քիչ շուտ չի, կարող է։ Կարող է տամ գլուխը ջարդեմ հակաճարելու համար։ Այդ ջեմնիկ գնա, պատրաստվի։ Պապի ջան, 1000 ներողություն, բայց կարող եմ միամիտ իմ կարծիքն է հաշվի առնես, կարող է չեմ ուզում իր այդ գնամ քայլելու։ 1000 ներողություն, իսկ ես սուրբ օջախում ընդհանրապես ով է որոշումներ կայացնում։ Ես։ Պապան։ Պապան։ Ես։ Դե դավայ, գնա պատրաստվի մինչև մենք հաց ուտենք։ Սիրուն կհագնվես, ոսկեղենդ կգցես վրեդ, այսօր իմ այդ ջեմնիկը պիտի փայլի, այսօր իր ամենասիրած ու ամենաերջանիկ օրն է, այսօր իմ այդ ջեմնիկը իմ սակվի այսօր իմ Քո Հա, պարքև պապի։ Ոնց որ ուշանում են, զանգել ես քրոջդ։ Զանգում եմ անասանելի է։ Պահո։ Աչասին ուր են գնում։ Սպո։ Ես շատ իմանամ, երևի գնացել են մանումենտի այգի ոտկա քշելու։ Էտա։ Ուրեմն հեռախոսն ընկելա ջուրը։ Դրա համար էլ անասանելի է։ Ես ինչ ա եղել քուրս։ Ով է բանասի աղջիկս։ Շմոն ուր է։ Շպո։ Այդ ձեր Շմոն, ինձ տարավ ռեստորան, ասեց այդ վրիտ ոսկեղենը հանի տուրի ինձ, 1000 աշկա էլի աշկի չընկնենք, կգան կգողանան, հետո ասեց հեռախոսից մեջ զարյատկա չկա, կտաս զանգեմ, տվեցի, հեռախոսս վերցրեց, խոսալով գնաց դուրս, հաշիվն է թողեց վրես, ես էլ փող չունեի որ փակիս, տիպոց կոշիկները զալոկ թողեցի եկա։ Արա ես ասում էի չէ, այդ փդածը գողցող է նախտ։ Ապա լավ էլի որ խոսում ենք մի քիչ լսի էլի։ Տոп, հիմա դրա ժամանակը չի։ Հիմա մենք պետք է շուտ գնանք այդ ռեստորանի տարածքը ման գանք, էլի հեռու գնացողը չի։ Գնացինք։ Դավայ։ Դավայ ես դրա տիրոջ։ Ո՞տել եմ դրա, ես չարի, ես դրա տեղություն։ Արա, շուտ արա, շուտ արա, արագացու։ Արա, շուտ արա։ Դավայ, դուրը փակե, դուրը փակե։ Մնաց մատարին կոնյակ կգտնեմ, ինձ հիծենի։ Միշտ ռիվետանը, ով սավթի դիվանը, տատը պապը հերը մերը թորը հարևանը, թորն ուզում է պուլտը, որ միացնի մուլտը, տատը պապը հերը մերը գորգորում են, ինչ նայել ուրեր, թե հնդկական սերիալ, ֆուտբոլի համար վիճում են հայրը մայրը, բղավում է թորը, միացրու պոպկորնը, որն է ամենալավ ընտրությունը բոլորի, որն է ամենալավ ընտրությունը բոլորի